Աստված առատորեն օրհնի ամեն մեկիդ, ողջունում եմ բոլորիդ, օրհնված լինեք դուք բոլորդ եւ նրանք, ովքեր մեզ դիտում են էկրանի այն կողմում, 21-րդ դարի հնարավորություններում են մեզ դիտում, դուք էլ օրհնված լինեք բոլորդ սիրելիներս։ Այսօր մեր մոտ այս տարվա վերջի ծառայությունն է, 2020 թվի։ Ես չգիտեմ քանի միլիարդ մարդ անիծել 2020 թիվը տարվա ընթացքում, բայց հաստատ միլիարդն անցել է, որ ուղղակի ասել են, ես ինչ վատ տարի էր, ես ինչ դաժան տարի էր։ Ու դրա համար գիտես, այնպես չի, որ մենք ուրախ ենք այս տարվա համար, մենք էլ կուզեինք այս տարին որոշ առումով թռնեինք, 19-ից անցնեինք 21 միանգամից։ Շատ բաներ չլներ, որ եղան այս տարում, բայց հավատա ինձ, Աստված այն ամենավատի մեջ, ամենափիս, ամենադաժան, ամենատարօրինակ տարվա մեջ էլ իր գործը չի կանգնացնում։ Ինքը իր գործը անում է։ Ժամանակը այնքան քիչ է, որ Աստված ոչ օրին է նայում, ոչ տարին։ Աստված իր գործը տանում է առաջ։ Ու այսօր ես մի քիչ մի երկու բառով կուզեմ խոսամ ինչ ենք մենք արել այս տարի։ Բայց մինչև խոսելը ինձ թվում է լավ կլինի սկզբից միացնենք երիտասարդները հոլովակ են պատրաստել այս տարի կարճ ինչի մեջով ենք անցել, հետո ես մի երկու բառով կխոսեմ, նոր կանցնեմ այսօրվա խոսքին։ Դրա համար Տեր օրհնի քեզ, կխնդրեմ ուշադրություն էկրանին։ «2020 թվականը սկսվեց Սուրբ Ծննդի օրորողությունով, այն տոնական մթնոլորտով, որին հաջորդեց երիտասարդական ճամբարը։ Զորացած Տիրոջ հոգով անմիջապես ճամբարից վազեցին դեպի եկեղեցի, ուր բռնեցին հայկական քոչարի։ Փառաբանությունը Աստծուն շարունակվեց երիտասարդական երկրպագության երեկոյի ժամանակ։ Տղամարդիկ եւ կանայք ետ չմնացին երիտասարդներից եւ տապանը լցվեց անուշահոտ խումբով։ Կներեք, 10 տաժավոր զույգեր իրենց ուխտը նորոգեցին Տիրոջ առաջ, որին հաջորդեց մեկ այլ ուխտ, ջրով մկրտություն։ Մասնակիցների թիվը գերազանցում էր 50-ի։ Պանդեմիայի պատճառով ծնվեց «Օգնենք հայերին» խոշոր ծրագիրը։ Այդ օրերին եկեղեցու հեռախոսը դադար չէր ունենում։ Ծրագրին մասնակցեցին 20 կամավոր եղբայրներ։ Եկեղեցու նախաձեռնությամբ 2 ամսվա ընթացքում նրանք թարմ սնունդ էին առաքում կարիքավոր ընտանիքներին։ Տիրոջ օգնությամբ մեզ հաջողվեց հասնել շուրջ 4000 հայի։ Ֆիզիկական սննդից բացի նրանց տրվել է նաև հոգևոր կերակուր։ Շատերն ընդունեցին Քրիստոսին որպես Տեր ու Փրկիչ, ոմանք էլ միացան եկեղեցուն։ Տերը եկեղեցու ձեռքերը երկարացրեց մինչև Հայաստան եւ մինչև Ղարաբաղ։ Մեր միասնական ուժերով ծառայող զինվորներին ուղարկեցինք անհրաժեշտ պարագաներ։ Տա Աստված, որ 2021 թվականին տեսնենք մեր Հայաստանը վերածնված եւ վերքերից բժշկված։ Թե ուղղակի կարճ այն ինչ որ մենք կարողացել ենք այս տարվա մեջ անենք, գիտեք, մի երկու բառով կասեմ, մենք այս տարի արել ենք ավելի շատ, թե որպես եկեղեցի, թե որպես օգնություն, թե որպես գթություն, ավելի շատ ենք արել, քան թե դրանից առաջ եղած 6 տարում իրար գումարած։ Ավելին ասեմ, եթե 6 տարուն մի հատ էլ 6 տարի գումարեինք, ինչքան որ արել ենք, մեկը ավելի շատ ենք արել այս տարի մենք։ Ավելի շատ մարդկանց ենք հասել, ավելի շատ օգնություն ենք ուղարկել թե ստեղ, թե Հայաստան, թե Ղարաբաղ, քան ընդհանրապես մենք արել ենք, եթե անգամ 2 այդքան էլ անցած ելներ եկեղեցին։ Իրականում լինում է դեպքեր, երբ որ այն ցավի մեջ, այն դաժանության մեջ մարդիկ թևաթափ են լինում, բայց եկեղեցու դերը հենց դրա մեջ է, որ դրա մեջ ինքը կանգնի, ոչ թե թևաթափ լինի, որովհետև աշխարհը թևաթափ է լինում, աշխարհը խառնվում է իրար։ Երբ որ պանդեմիա էր, բոլորը փախել մտել էին տները, բոլորը փախել մտել էին տները, որովհետև 2-3 հոգուց ավել իրար հետ չէին հավաքվում վախից։
Եթե դուք տեսնեիք, մեր մոտ 15-20 տղամարդ գալիս էին, իրար կողք, իրար այդ տոպրակները դզում էին, այդ սնունդը, հա, ու հետո գնում էին, այդ օրը հանդիպում էին ամենակիչը 100 ընտանիքի, հա, ասենց ասեմ։ Գնում էին հանդիպելու մարդկանց, անգամ եղել է դեպքեր, որ մի ամբողջ շենք զանգել են 20-25 ընտանիք իջելա սնունդ վերցնելու, փախստականների շենք, հա։ Ու փառք Աստծուն, մեր ծառայողներից ոչ մեկ չի հիվանդացել այդ ընթացքում։ Այն ժամանակ, որ բոլորը վախից պաղկված էին, հա, եկեղեցին հենց սրանով է տարբերվում աշխարհից։ Ինքը աշխարհի ստանդարտներով չի շարժվում, ինքը աշխարհի խնդիրներից չի վախենում, զգուշանում է, բայց չի վախենում։ Զգուշանալ պետք է, մարդկային ինքնապաշտպանությունը միշտ զգուշացում բերում է մեջը, բայց ոչ երբեք վախենում։ Մենք վախենում ենք մենակ Տիրոջ խոսքից։ Ամեն։ Ամեն, փառք Տիրոջը։ Դրա համար արժի ծափարես մեր Աստծուն։ Դրա համար ես ուզում եմ ամեն մեկի շնորհակալություն ասեմ։ Ամեն մեկը դրան մեջ մասնակցել եք, անգամ եթե դու անձամբ ֆիզիկապես չես մասնակցել, քո ֆինանսներ են մասնակցել։ Վերջերս մի զորամարս ուղարկել էինք տաքշորեր մի անձնավորություն, ում հարազատները եկեղեցում են։ Ինձ զանգել ասում է շնորհակալություն, զինվոր։ Ասում եմ կգնաս քո ծնողներին, քո քուրիկներին կասես շնորհակալություն։ Այդ իրանք են քեզ ուղարկել, ես չեմ ուղարկել։ Դա եկեղեցին է ուղարկել, ես ու դու իրար հետ ենք ուղարկել։ Հա։ Դրա համար եթե դու մտածում ես, որ դու ինչ-որ բանով չես մասնակցում, այն որ նստում ես տեղ, որ դույլը անցնում է, մի բան էլ գցում ես մեջ է դույլի, արդեն դու մեջն ես, հա, դու այդ ծրագրի մեջ ես։ Ամեն։ Դու եկեղեցու մասնիկ ես, երբեք մի մտածի, որ դու կտրված ես, դու առանձին ես։ Եթե ուզում ես ծառայես, դռները բաց ես, տեղ էս են եկեղեցին է, որ ով ուզեց ծառայի մի անգամից ծառայության է դրվում։ Դու կասես, բա որ ֆիզիկական հոգևոր վիճակս այդքան էլ լավ չի։ Դնում ու զգուշացնում են, խելքի արի, սկսի ծառայելը, հա։ Մի անգամից քեզ բերում են հունի մեջ են գցում։ Ավելին ասեմ, մենք ով որ ուզում է ծառայի, սկզբից ասում են գնա կարգ ու կանոն։ Ոչ թե որ կարգ ու կանոն ծառայողների կարիք կա, չէ, կարգ ու կանոնում այնքան շատ են, չգիտեն ինչ անեն։ Բայց գիտեք ինչ են ուղարկում կարգ ու կանոն, որ գա մի հատ մտնի կարգ ու կանոնի մեջ հոգևոր, նոր մտնի ուրիշ ծառայության։ Դրա մորով գալիս եմ հենց հարցում ա որ դե ծառայեմ, ասում են կարգ ու կանոն։ Հա լավ տեղ ա մի հատ դզվելու։ Փառք Տիրոջը։ Ես շատ չխոսեմ, հա, հաշվետվություն ուզում էի մի երկու բառով տալ, բայց արդեն նենց են սարքել, որ արդեն պարզ է, հա, եկեղեցին ինչի մեջ է, ավելին ասեմ, եկեղեցին գնում է առաջ, եկեղեցու ժողովուրդը այս պանդեմիայի ժամանակ կրկնապատկվել է, հա, կրկնապատկվել է, այսինքն այս մի տարում, որ պիտի մնայինք տունը, մարդիկ քչանային, մեր մոտ կրկնապատկվել է, մեր ծառայություններին գալիս էին մոտավոր 120-150 մարդ անցած տարի, չնայած եկեղեցին մի 300 հոգուց ավել էր հաստատ, ուղղակի կեսն է միշտ հիմնականում գալիս է, մեկը աշխատում է, մեկը սմենի է եւ այլն։ Հիմա գալիս են 250-ից 300 մարդ ամեն շաբաթ։ Այսինքն եթե աշխարհի համար պանդեմիա է, Տիրոջ համար լավ առիթ է իր տունը լցնելու։ Ամեն։ Ու ես գոհանում եմ, շնորհակալ եմ ամեն մեկից դել, որ ամեն մեկը դել ձեր ինչ որ չափով ձեր գործը ունեք դրա մեջ շերնես այս տարվա մեջ, որ մեկը բարեկամին է կանչել, որ դժոխքից փրկի, մեկը հարևանին, մեկը ընկերոջը, մեկը հարազատին, բայց փառք Տիրոջը, որ չենք քնում, հա, չենք քնում, շատ կարևոր է սիրելիներս։ Աստված օրհնի ամեն մեկիդ։ Ուզում եմ մի անգամ եւս շնորհակալություն հայտնեմ ամեն մեկից հետ։ Այս տարվա համար, որ մենք իրար հետ անցանք։ Շնորհակալ եմ Տերը օրհնի ամեն մեկիդ, զորացնի, օրհնություններով լցվի ամբողջ հաջորդ տարին։ Այն ինչ որ ցանել ես այս տարում 100-ապատիկը, 1000-ապատիկը 21-ում հնձես սիրելիս։ Տեր օրհնի քեզ։ Իսկ հիմա ուզում եմ բացես իմ հետ Հռոմեացիս առաջի գլուխը։ Այսօր չգիտեմ, չէի ասի ջղայնացած քարոզ եմ տալու, բայց մնացել չի որ շատ ուրախ եմ, հա, որ այս վիճակն է։ Քո մասին չի խոսքը, իմ մասին չի խոսքը, մեր ազգի մասին է խոսքը, աշխարհի մասին է խոսքը։ Դրա համար մի քիչ մի հարց կա, որին ուզում եմ այսօր անդրադառնամ, մանավանդ որ նոր տարի է սկսում ու ամեն նոր տարի սկսելուց այդ հարցը շոշափվում է շատ խիստ։ Եվ ուզում եմ բացենք Հռոմեացիս առաջի գլուխ 21-րդ խոսքից։ Պողոս առաքյալը այսպես է գրում Հռոմեացիներին. որովհետև Աստծուն ճանաչելով
նրան Աստծո պես չփառավորեցին կամ շնորհակալ չեղան, այլ իրանց մտածունքներում ունայնացան եւ նրանց անմիտ սրտերը խավարեց, ասելով թե իմաստուն են, հիմարացան։ Հետաքրքիր բան է ասում։ Պողոսը չի ասում, որովհետև իրանք Աստծուն չէին ճանաչում, դրա համար գնում էին հիմար կուռքերի հետևից։ Մի ուրիշ տեղ ասում է, երբ որ չէիք ճանաչում Տիրոջը գնում եք ինչ որ հեթանոսական սխալ կուռքերի հետևից, բայց այդտեղ գիտես դիմում է ճանաչող մարդկանց։ Ասում է Աստծուն ճանաչելով Աստվածավայել պատիվ չտվեցին։ Գիտես ուրիշ է, երբ որ մարդը չի ճանաչում Աստծուն, ուրիշ է, որ ճանաչում է ու ճանաչելով չի պատվում։ Եթե այսօր ում ասեմ, որ լավ, սենց ասեմ, նենց մարդ պիտի ասեմ, որ բոլորը սիրում են, ասենք ինչ որ մի հայտնի դերասան կամ ինչ որ հայտնի մշակույթի գործիչ, Մովսես Խորենացին, լավ, եկեք հայկական մի հատ անուն տամ։ Եթե Մովսես Խորենացին այսօր կենթանի լիներ, հայազգի համար ինչքան պատվելի մարդ է, չէ, եւ ինքը գիտեք, ինքը գար փողոցում քեզ հանդիպեր, դեմքից չճանաչեր, որ ինքն է, իր այդ զրուցեիր, որ իրան պատիվ չտայր, նորմալ է, անծանոթ տղամարդ է, կարա էր մի հատ ժպտայր անցներ, բարև ձեզ անցներ, հարց տար ասեիր կներեք, շտապում եմ, չեմ կարող ուրիշին հարցրեք, պատիվ չտայր, ոչ թե կոպտեիր, ուղղակի պատիվ չտայր, ես կհասկանայի, նորմալ կլներ, բայց որ Մովսես Խորենացին նույն մարդը մոտենար քեզ փողոցում, նույն հարցը տար, ու դու իմանայր, որ այդ Մովսես Խորենացին է եկել քեզ հարց տալի, այդ ժամանակ իրան չպատվեիր, դա խայտարակություն է։ Երբ որ դու ճանաչում ես ով է դիմացդ կանգնած ու արժանի չես վարվում իր հանդեպ։ Եթե մեկը քեզ ամեն օր $1000 է ուղարկում, չգիտես ով է։ Մի տարի ամեն օր $1000 է ուղարկում, չես իմանում ես մարդն ով է։ Ինչքան ես չէ իրան օրհնում, ինչքան կորշնես իրան։ Դու պատկերացրու $365,000 քեզ ուղարկում է։ Հետո տարին անցնում է, հաջորդ օրը փողոցում ինքը քեզ տեսնում է, չգիտես ով է։ Մոտենում է ասում է ինձ $10 կարաս օգնես։ Ասում ես այ մարդ գործիդ գնա ու գնում ես։ Նորմալ է, պարտավոր չես բոլորին օգնես, ով որ քեզ դիմում է։ Բայց եթե մոտենա ասի ես այն մարդն եմ, որ քեզ ամեն օր $1000 է ուղարկում, $10 կտաս, ինչ կասես։ Կասես թող գնա։ Չես ասի, չէ՞։ Որտեվ ճանաչեցիր դիմացդ ով է կանգնած։ Պողոսը ստեղ հենց այդ է ասում։ Ասում է, որովհետև Աստծուն ճանաչելով Աստվածավայել չփառավորեցին։ Ու շարունակում ասում է շնորհակալ չեղան։ Եվ 24 խոսքը կկարդամ 23-ը։ Եվ անեղծ Աստծո փառքը փոխեցին եղածների, մարդի, թռչունների, չորքոտանիների, սողունների պատկերի նմանության հետ։ Այստեղ կկանգնեմ։ Ասում Աստծուն թողած չեն ջարեցին։ Փոխանակում արեցին։ Աստծուն թողած, միակ ճշմարիտ Աստծուն թողած գնացին պաշտեցին մարդկանց դեմքեր, թռչուններ, սողուններ, ամեն տեսակ կենդանիներ։ Երեք այսօրվա աշխարհի ամենամեծ խնդիրներից մեկն է դա։ Հերիք չի ամեն մեկը իր Աստվածը ունի։ Հերիք չի ամեն մեկը իր ներսում իր Աստվածը ունի։ Մեկի Աստվածը փողն է, մեկի Աստվածը իր կնիկն է։ Հա մի օր մեկի հետ խոսում եմ, ասեց իմ Աստվածն իմ կնիկն է, ինձ պետք չի Աստված։ Մեկի Աստվածը իր կնիկն է։ Հա? Ես չգիտեմ այդ կնիկը ինչ կնիկ է։ Ասում եմ, մարդը որ տես բան ասի, ուրեմն ես իմ ով է, էլի կնիկը։ Մեկի Աստվածը կինն է, մեկի Աստվածը իր մաման է։ Մենք հայրս մայրապաշտություն, մամային սիրել հարգել պետք է, բայց մեկ-մեկ չափն անցնում ենք, իմ Աստված մայրը, հա։ Մեկի Աստվածը, չգիտեմ, իր աշխատանքն է, մեկի Աստվածը իր մեքենան է։ Հերիք չի ամեն մեկը իր սեփական Աստվածը ունի այսօրվա աշխարհում։ Քիչ էր այդ իրանց։ Հիմա էլ գիտեք ինչ են արել, մասսայական կոլեկտիվ աստվածներ են իրանց հորինել։ Ամեն տարի մի հատ Աստված են պաշտում։
Այս տարի ցլիկ Աստվածն է, այն մյուս տարի նապաստակ Աստվածն է, կատու Աստվածն է, չգիտեմ ինչ Աստվածներ կան իրանց համար։ Մարդկությունը այնքան է գժվե, արդեն էլ չգիտեն ինչ անեն, հերիք չի իրանց անձնական Աստվածները։ Չգիտեն էլ Աստծուն ոնց բարկացնեն։ Պողոս առաքյալն ասում է, Աստծուն ճանաչելով Աստվածավայել հերիք չեք պատվում, հերիք չի շնորհակալ չեք, գնացել եք թռչունների ու անասունների եք հավատում, չորքոտանների եք պաշտում, ու ես իմ կապիկի ես պաշտում, կապիկի տարի, ոչխարի ամիս, կատվի օր, չգիտեմ, մկան շաբաթ, ու գնաց։ Ամեն ինչ անում ենք, որ Աստծուն ջղայնացնենք։ Այսօրվա խոսքը գիտեք ոնց են վերնագրել։ Անասնապաշտ։ Չեմ էլ ուզում ասեմ կենթանապաշտ, անասնապաշտ։ Այսօր մարդկությունը անասնապաշտ է դառել։ Այնքան է կուրացել, որ ինքը իրոք անասուն է պաշտում։ Այս տարի բոլորի հույսը ցլիկ պոզիկներով ցլիկի վրա է լինելու։ Ցավալի է, որ այդ ամեն ինչի մեջ մեր ազգն է։ Հաջորդ խոսքում գիտեք ինչ ասում։ 25 խոսքում, որոնք Աստծո ճշմարտությունը ստության հետ փոխեցին եւ երկրպագեցին եւ պաշտեցին ստեղծվածներին, քան թե ստեղծողին։ Որ օրհնյալ է հավիտենից ամեն։ Երկրպագ ամեն, փառք Տիրոջ է, ծափարի Տիրոջ է։ Ստեղծվածներին ոչ թե ստեղծողին։ Աստված այնքան է ձեռ առնում մարդկանց, ասում է, բացեք Աստվածաշունչը, ասում է, չեք ամանչում, փեդը վերցնում եք, այդ փեդից մի կտոր կտրում եք, ցախ եք սարքում, տաքանում եք, մի կտոր կտրում եք, թոնիրն եք վառում, հաց եք թխում, հիմա հացը կերակ կշտացակ, տաքության մեջ, ասում եք, հիմա ինչ անենք, այս փեդը վեր կանենք, մետ էլ Աստված սարքենք մեր համար, մետ էլ կատու սարքենք, պաշտենք, մետ էլ ցուր սարքենք կամ կապիկ սարքենք, պաշտենք։ Գիտես, բան չի փոխվել։ Կասես հիմա ոչ մեկ կապիկ չի պաշտում։ Գնա նայ, բաց հենց հիմա մտի ցանկացած գրախանութ, ել չեմ ասում մտի քրիստոնյաների մեծ մասի տունը։ Հաստատ տարվա խորհրդանշով մի բան կգտնես։ Օրացույցը որ կգտնես ոնց լինի։ Դե ամենասիրուն օրացույցը էս էր, ինչ անենք։ Բոլոր օրացույցները ցլիկով է։ Սիրունները, գեշ թող լինի, թող ցլիկ չլինի։ Թող գեշ լինի, բայց ոչ մի ձևով չասի, որ դու ինչ որ ձևով կապ ունես այս տարվա հետ։ Ինչ անեմ, ինչ կոնֆետ եմ բերում, վրան ցլիկա։ Ճղի վրայինը գցի, եթե չես ուտում այդ պահին։ Տունը ցլիկով մի պահի իրան։ Ուրիշի արագ ցլիկով կոնֆետ մի դիր։ Երեխուն խաղալիք են բերում, ով բերում է, կով է բերում։ Անասնապաշտություն է այդ։ Այս տարվա համար անասնապաշտություն է։ Մյուս տարվա համար կովը նորմալ կենթանի է։ Այս տարվա համար կովը անասնապաշտություն է, ցուլը անասնապաշտություն է։ Իմ ու քո համար էլ։ Մեր համար միշտ Քրիստոսի դարաշրջանն է, սիրելիս։ Հա? Մենք ապրում ենք Հիսուսի օրերում, ոչ թե անասունների օրում։ Ոչ թե մկան, կատվի ու առավել ևս կապիկի։ Գործարքելոց 4-րդ գլխում գիտեք ինչ ասում Պետրոսը, երբ որ ուզում է փարիսեցիներին հասկացնի այս կյանքի հիմնական իմաստը, գիտեք ինչ ասում։ Գործարքելոց 4-րդ գլուխ։ Բռնել են ուզում են պատժեն։ Պետրոսն ասում է, լսեք, մի կարևոր բան ունեմ ասելու ձեզ։ 12 խոսքը։ Եվ էլ ուրիշ ոչ մեկով փրկություն չկա, որովհետև ուրիշ անուն էլ չկա երկնքից ներքև մարդկանց տրված, որով կարելի լինի մեզ փրկվել։ Սիրելի, չկա ուրիշ ոչ մի անուն, որով կարելի լինի այս երկրի վրա փրկվել, հաջողություն ունենալ, օրհնվել, բժշկվել, ազատվել, խաղաղվել, ընտանիք կազմել, չկա ուրիշ անուն, Հիսուսն է։ Աստծուն ճանաչելով Աստվածավայել չպատվեցիք։ Այսօր իմ խոսքը ավելի շատ մեր ազգին է վերաբերվում, մեր հայ ազգին։ Աստծուն ճանաչելով Աստվածավայել չենք պատվում։ Հիմա ամենաշատ վաճառվող բանը Հայաստանում երևի ցլիկով օրացույցը կլինի։ Ցլիկի տարի են, չէ՞, հրճակել ինչ, ճիշտ եմ, չէ՞ հիշում։ Հա, ճիշտ է։
Ինչ ասես կանեն, ամենաշատ կվաճառվի ցլիկի արձանը, ամենաշատ կվաճառվի, չգիտեմ, ինչ որ մի բան է, որը որ այս տարի ցլիկի պոզերի վրա դրած իրանց հաջողություն է բերելու։ Ստեղծվածներին պաշտեցին, ոչ թե ստեղծողին։ Մեր մոտ միշտ Տիրոջ տարի է։ Մեր ազգի համար միշտ Տիրոջ տարին է, մեր հաջողությունը միակ հաջողության տեղը Հիսուսն է, ոչ կարմիր թելն է, ոչ աշկի ուլունքն է, ոչ չգիտեմ, կրակի վրով թռնելն է, կամ էլ ինչ որ միած սրբապատկերի դեմը աղոթելը չոքած, որ քեզ լսի։ Մեր ազգը երբ պետք է հասկանա, որ միակ ճանապարհը մեր մենակ Հիսուսն է։ Մենք տարիները ուրիշ բանով չենք չափում։ Գիտես, քրիստոնեությունը այս պարզ ճշմարտությունը վաղուց արդեն մցրել է աշխարհ։ Մցրել է աշխարհ, այսօր ամբողջ աշխարհը դարերի ընթացքում քրիստոնեությունը կարացել է մցնի, որ կա մենակ մի ճանապարհ տարին հաշվելու, դա Քրիստոսի տարին է։ Բայց չգիտես ինչի գնացել են, սկսել են կրկեր պաշտելը։ Չգիտես ինչի, ողջ աշխարհը հնազանդվում է Հիսուսին, բայց գնում է անասուննրա պաշտելուն։ Հիսուսին հնազանդվում են, հրճակում են։ Դու գիտես, մենք պատահական թվում չենք, այս 2020 թիվը պատահական չի։ Այս այնպես չի, որ վայ, ոնց որ կոմունիստներն էին խափում մարդկանց։ Կոմունիստները բոլորին խափում էին, ասում էին 2020 թիվը մեր թվարկության, ասենք 78 թիվը մեր թվարկությունից առաջ։ Բաժանել էին անունները, փոխել էին, ասում էին մեր թվարկություն ու մեր թվարկությունից առաջ։ Իրականում թվարկություն չի դա։ Դա ուղղակի բան չի։ Գիտես որտեղից է գալիս այն թիվը, որ դու ծնվել ես։ 6-րդ դարում մի հատ աբատ կար հռոմեական Հռոմում, հա, սենց ասեմ, Հռոմի եկեղեցում, որ Հռոմի պապի կարգադրությամբ Դիոնիսի կրտսերն էր, որ Հռոմի պապը կարգադրեց, ասեց մեզ թազա թվարկություն տուր։ Մենք մեր թվարկությունից առաջ ենք, մեզ թվարկություն տուր, Եփանից հաշվենք, որովհետև առաջ հաշվում էին, ամեն մեկը իր կալենդարը ուներ, օրացույցը։ Մեկի մոտ ես իմ քանի 1000-րդ տարիներ, հрьяաները մինչև մայ այդ տարիով են հաշվում։ Իրանց մոտ 5000, ես իմ 800 քանի թիվն է կարծեմ։ Ամեն մեկի մոտ մի հատ թվարկություն էր։ Բայց Դիոնիսին Հռոմի պապը ասեց մեզ թվարկություն տու, որտեղից հաշվենք։ Ասեց հեսա հաշվենք։ Եթե հաշվում ենք, ուրեմն պիտի Հիսուսից հաշվենք։ Ուրիշ հաշվելու տեղ չունենք։ Եթե տարի կա, ուրեմն Հիսուսինն է։ Եթե հաշվում ենք, ուրեմն Հիսուսից ենք հաշվում։ Ու այդտեղից ստեղծվեց մի բառ, որը որ հիմա ամբողջ Եվրոպան, Ամերիկան օգտագործում է, մենք ենք օգտագործում չիմանալով, երբ որ անգլերեն բան ենք կարդում, հա։ Դա կոչվում է Anno Domini։ AD, լսել եք, հա, որ ասենք, եթե մեր թվարկությունն է, գրում են AD։ Anno Domini։ Գիտես ինչ է նշանակում Anno Domini։ Լատիներեն բառ է սա։ Անգլերենում ասվում է in the year of the Lord։ Այսինքն Տիրոջ տարի։ Ամբողջ աշխարհը Anno Domini է հաշվում։ Ամբողջ աշխարհը հաշվում է Տիրոջ տարի։ Հետո մի 10 դար հետո իրանից հետո մի հատ ուրիշ Դիոնիսի անունով մի ուրիշ քահանա ինքն էլ հետ գնաց ավելի։ Նկատել եք, հա, որ BC է գրվում before Christ։ Ինքն էլ հաշվարկը Հիսուսից առաջ, ասեց Հիսուսից առաջ։ Հետ հաշվարկ։ 2500 տարի Հիսուսից առաջ։ Գիտես, ամեն ինչ Հիսուսով է սկսում, Հիսուսով վերջանում է։ Հիսուսից առաջ, Հիսուսից հետո ուրիշ բան չկա։ Ու Anno Domini-ն թարգմանվում է Տիրոջ տարի։ Մեր համար ամեն տարի Anno Domini է։ Լսի հայ ազգ, մեր համար ամեն տարի Anno Domini է։ Մեր համար չկա ցուլ ու կապիկ։ Ամեն։ Փառք Տիրոջը, երբ ենք մենք ես հասկանալու։ Գիտես ինչքան վատ կռապաշտություն է, երբ որ թողում ես ինչ որ մի կենթանի սղոսկրի քո տուն, տարվա խորհրդանիշ որպես։ Ես երբ որ աթեիստների հետ խոսում եմ, շատ եմ օգտագործում ես հնարք ասելը ճիշտ բառ չի, բայց շատ եմ օգտագործում ես հարցադրումը, իրանց
շատ կարևոր է մարդկանց հետ խոսալուց ոչ թե դու հա ասես, այլ թույլ տաս ինքը ասի, որ ինքն է մտածի իր ասածի վրա։ Երբ որ մարդիկ հարցնում են, ասում են, մարդկանց հետ խոսում եմ Հիսուսից, ասում են մենք Հիսուսին չենք հավատում, գիտես ինչ եմ ասում։ Շատ հեռու չեմ գնում, ասում կներես, դու որ թվին էիր ծնվել։ Ասենք ասում 1991։ Ասում հաստատ։ Հա։ 1991 ինչից հետո։ Ինչից ես հաշվում քո տարիքը։ Ինչից հետո։ Հիսուսի ծնունդից։ Բա ոնց է համ Հիսուսին չես հավատում, համ էլ տարիքդ հաշվում ես Հիսուսի ծնունդից։ Չէ՞ որ շատ պարզ է։ Ամեն մարդ էս աշխարհում, երբ որ իր թիվը ասում է, ինքը հենց այնպես թիվ չի ասում։ Ինքը հենց այդ Դիոնիսի հաշվարկած թիվն է ասում։ Իհարկե ինքը մի քանի տարի խախտել է, մի քիչ հաշվարկը հետո առաջ է։ Հիսուսը, ասենք, մի 2 տարի մասնագետներն ասում են, մի 4 տարի էս կողմ են կոմա հաշվարկը իրա։ Կապ չունի, մենք առից չենք կախվում։ Մենք կախվում ենք իմաստից։ Ես մարդկանց ասում եմ, ո՞նց է Հիսուսին չես հավատում, բայց ամբողջ կյանքդ հռչակում ես, որ դու Հիսուսի ծնվելուց 2000 տարի ուշ պոզնի ես ծնվել։ Հիմա եկել ուզում ես Հիսուսից փիլիսոփա ես։ 2000 տարի փոքր ես իրանից, գոնե լսի ինչ ասում։ Գոնե լսի մարդը որ քեզ 5 տարի մեծ է լինում, ասում ես այ մարդ կյանք տեսած մարդ է։ Ասում քեզից 2000 տարի առաջ է ծնվել։ Գոնե լսի ինչ ասում։ Ոնց կարաս ասես, ես Հիսուսին չեմ հավատում, բայց ծնվել եմ 1997 թվին։ Եփեսացիս 5-րդ գլուխ այսօր հատուկ հռչակում ենք անելու եւ հետո շնորհակալության աղոթք ենք անելու։ Եփեսացիս 5-րդ գլուխ 14 խոսքը։ Սրա համար ասում է. «Վեր կաց ով քնած, վեր կանգնի մեռելներից եւ Քրիստոսը կլուսավորի քեզ»։ Վեր կաց ով քնած, վեր կանգնի մեռելներից։ Վեր կաց ով քնած, դու զգում եք քնած ու մեռած մարդու մեջ տարբերություն չի դնում Աստված։ Ասում է վեր կաց քնած, ուշքի արի, մի հատ գիտակցի ինչի մեջ ես, վեր կաց, վեր կանգնի մեռելներից։ Այսօր ազգովի ողբի մեջ ենք։ Ազգովի ողբի մեջ ենք, ասում ենք, ինչի սենց եղավ, այ մարդ, մեր ազգը քրիստոնյա ազգ է, այսքան հավատում է Հիսուսին, ինչի էսենց բաներ է գալի իր գլխին։ Ասում է վեր կաց, ով քնած, վեր կանգնի մեռելներից։ Գիտես, եթե ազգը Աստծուն ճանաչելով Աստվածավայել փառք ու պատիվ չի տալիս, իսկ հակառակորդը Աստծուն չճանաչելով, հետևելով դևերին, կուրքերին, բայց իրանց պատիվ է տալիս, իրան զորացնող կա, քեզ զորացնող չկա։ Իրան չարը զորացնում է, քեզ ոչ մեկ չի զորացնում։ Ես շատ եմ լսում նույն բանը քրիստոնյաներից, ասում են, «Էդ ոնց է, այս ինչ բախտագուշակը կարողանում է ապագան ասի, այս ինչ կախարդը այսքան զորավոր է, մենք ինչի այսքան զորավոր չենք»։ Լսի, այդ կախարդը 4 ժամ իր սենյակում նստած բրբռում է իր դևերին, զոհ է անում, մոմ է վառում, ես իմ ինչա թափում, օրը 4 ժամ իրանց զոհ է մատուցում։ Քրիստոնյաները 15 րոպե ալարում են Աստվածաշունչ կարդան կամ աղոթեն, ուզում են այդ կախարդի նման զորություն ունենան։ Ու զարմանում են, խի ինի այդքան բան գիտի, այդքան թարս բաներ անում է, խի քրիստոնյաները չեն կարող։ Ով ինչքան իր տիրոջը տրամադրում է ժամանակ ծառայում է, այդքան էլ ստանում է։ Նույնը մեր ազգին է վերաբերվում։ Ինչքան որ Աստծուն ճանաչելով, ինչքան որ Աստվածավայել փառք ենք տալի, այդքան էլ օրհնվում ենք։ Ինչքան որ իրան չենք տեղ տալի մեր կյանքում, այնքան էլ իր տեղը ուրիշն է վերցնում։ Ստեղ Աստված մեղավոր չի։ Ինչ շատ են գրում, բախի սենց եղավ մեր ազգի հետ, ախր այդքան Քրիստոսի համար մենք հալածվել ենք։ Ում է պետք Քրիստոսի համար հալածվել, բայց Քրիստոսի հետևից չգնալ։ Այդ նույնն է, որ դու, գիտես ինչ, քեզ ինչ-որ մեկի համար հացեցեն։ Ասենք, հայրիկդ ինչ-որ մի հատ բարձր պաշտոնյա է, ու իր պատճառով քեզ հացեցում են։ Բայց
Ինքը քո կյանքում ինչ նշանակություն ունի, եթե դու իրան չես ընդունում։ Ամեն անգամ մենակ նրա համար, որ դու իր երեխեն ես, քեզ ծեծում են։ Ու դու ասում ես իր պատճառով այնքան ծեծ եմ ստացել, բայց որ դու իրան չես ընդունում, այդ ինքը չի կարող քեզ պայի, ինչ օգուտ քո ծեծերից։ Որն է քո օգուտը այդ ծեծից։ Եթե դու իրան չես ընդունում։ Նույնը մեր ազգն է, հա, ասում է, ինչ ենք մենք այսքան հալածվում, չէ՞ որ Հիսուսին ենք։ Հիսուսին ենք, արեք Հիսուսի հետևից գնանք։ Եթե մենք հավատում ենք Հիսուսին, արեք հետևենք նրան, ում հավատում ենք։ Արեք տարվա սկզբից ասենք, այս տարի Հիսուսի տարին է, իմ համար օրհնված տարի ալնելու։ Սատանան գա կասի, գործերդ վատացավ, հեսա նա ինչ եմ սարքելու։ Հիսուսի տարին է, Հիսուսի մեջ վատ գործ չկա։ Կողքը ցավում է, այս անգնելու ես հիվանդություն, Հիսուսի տարին է, ուրեմն բժշկության տարի է իմ համար։ Բայց ո՞նց երևա որ քրիստոնյա ենք, լավ։ Բայց ո՞նց երևա որ Հիսուսի հետևից ենք գնում։ Ասելը հեշտ է, ասել ասում ենք։ Այնա ունենք մի քանի միլիոն հայ քրիստոնյա, որ երբ խոսացնես մեռնեմ Աստծո ջանին ամոթները։ Աստված ունենք, աշխարհը չունի։ Մենակ խոսալով չի սիրելիս։ Ասма վեր կաց, քնից։ Ոնց որ թե քնած ես, բայց ուրիշ բառ է օգտագործում։ Կանգնի մեռելներից։ Այսինքն մեռած վիճակ է մոտդ, վեր կաց։ Վեր կաց ուշքի արի։ Գիտես ինչ, ոչ մի հավատացյալ երևի չի կասկածում, որ Հիսուսը կարա։ Որ Հիսուսը ամենակարող է։ Բոլորն է գիտեն։ Գիտես ինչի վրա են կասկածում, որ իրանց կյանքում ինչ որ բան կարա։ Հա ես գիտեմ, ինքը ամենակարող Աստված է, բայց դժվար ինձ շաքարակլոր տա։ Այ իմ կյանքում խնդիր է։ Ասում վեր կաց լուսավորվի։ Մեռելներից կանգնի, որ Տերը լուսավորի քեզ։ Ոչ մեկ այս աշխարհում ինձ ու քեզ չի կարա լուսավորի։ Ոչ մեկ այս աշխարհում մեր ազգին լուսավորել չի կարա։ Վերջի իրադարձությունները ցույց տվեցին, որ աշխարհը թքած ունի քո ազգի վրա։ Կներես, որ սենց եմ ասում։ Աննախադեպ քանակի ինքը արհամարած ունի մեր ազգին։ Երբ որ ամբողջ աշխարհը, գիտեք աբսուրդը որտեղ էր, Նավալնին ստեղից թունավորել էին, ամբողջ աշխարհը սանկցիա էր դնում Ռուսաստանի վրա։ Մի մարդ թունավորել էին, էլ ոնց կլներ։ Մի ազգ էին կոտորում, բոլորը կոչ էին անում մենակ։ Մենք կոչ ենք անում խաղաղ եղեք։ Գիտես, ուրիշ ճանապարհ չկա, վեր կաց լուսավորվի, մենակ Հիսուսը կարա մեզ փրկի։ Մենակ Հիսուսը կարա մեզ փրկի։ Առանց հետ էլ իր ողորմությունն է, որ այսօր կանք։ Որ 7 երկիր կռվում էր մի հատ փուճուր երկրի հետ։ Բայց կանգնած մնաց։ Շատերը մտածում են պարտվել են, գիտես ոնց ենք հաղթել։ Գիտես ոնց ենք հաղթել։ Դու չես պատկերացնում, 1.5 միլիոն բանակ մեկը ուներ, ես իմ քանի 100,000 մեկը ուներ, քանի միլիարդ էլ 4 կողմից բոլորը օգնում էին, ամեն ինչ անում էին։ Էլ չեմ ասում ինչքան մարդ էին ուղարկում։ Խեղճ ու կրակ այն բահել չունեին, խրամատ փոր էին։ Քնելու տեղը չունեին զինվորները, բայց կանգնեցին։ Այսօր որ ազգը կա, ինչ որտեղ կանգնեցին այդ մարդիկ, պահեցին այս ամեն ինչը։ Էլի Տիրոջ ողորմությունով։ Եթե Տիրոջ ողորմությունը չլներ, Աստծո խոսքն ասում է, թող ասեն պրծե գնացել էինք հիմա։ Բայց այդքանից հետո ազգը այս տարի էլի կբացվի լույսը, հունվարի 1-ից անասնապաշտությունը կշարունակվի։ Էլի ամեն մեկը իր ցելիկի նկարը կդնի տունը մի տեղ, կսկսի իր ցելիկին պաշտել։ Երեմիա 15-րդ գլուխ։ Երեմիա 15-րդ գլուխ, այսօր շատ չեմ խոսելու, աղոթք ենք անելու ու հռչակում անենք։ Նախ հռչակելու ենք մեր ազգի վրա ինչ որ բան։ Հերիք ա մենք թողենք ազգի ինչ ուզի անի։ Քո հռչակումը ուժ ունի, սիրելիս։ Դու Տիրոջ զավակ ես, դրա համար քո հռչակումը ուժ ունի, պիտի հավատաս քո հռչակումներին։ Մենք այդքան աղոթում հռչակում ենք, որ կորած զինվորները գտնվեն։ Մի քանի օր առաջ 6 զինվոր էին իշմեք, հա, անտառներից հայտնվել էին, 2 ամիս անտառում էին ապրում։ Հռչակումը ուժ ունի։ Իհարկե մենակ մեր աղոթքը չի, ազգովի ենք աղոթում, երբ որ պետք է։ Բայց հռչակումը ուժ ունի։ Երեմիա 15-րդ գլուխ։ Սրա 19 խոսքը։
Սրա համար այսպես է ասում Տերը. Եթե դարձի գաս, ես քեզ հետ կբերեմ, ետ կբերեմ, այսինքն իմ առաջին կկանգնես, եւ եթե հանես պատվականը անարգից, իմ բերանի պես կլինես։ Նրանք կդառնան դեպի քեզ, եւ դու դեպի նրանց չես դառնա։ Դες ժամանակն է, որ հայ ազգը պատվականը անարգից հանի։ Ժամանակն է, որ մարդը մտնի իր տուն, ասի կնիք լարի։ Մեր տունը կա թուղթուգիրի ինչ որ բան։ Ինչ որ հիշում ես, ինչ որ մեկը բերել էր, ընդ դրել ենք, չգիտենք ինչ անենք, բեր թափում ենք։ Մեր տունը կա ինչ որ մի հատ փուշ։ Մեր տու կա ինչ որ նալ։ Մեր տունը կա ինչ որ այս տարվա խորհրդանիշի մի հատ նկար։ Մեր տունը ինչ կա էլ այդ անարգը, արի հանենք, որ Տիրոջ ներկայությունը մեր տունն լինի։ Արի մեր տունը ինչ կա չկա, թափենք մի հատ Աստվածաշունչ բերենք դնենք։ Արի փոխանակենք։ Ասում եմ, եթե հանես պատվականը անարգից, իմ բերանը կլնես։ 1700 տարվա քրիստոնյա ազգ ենք։ Այսօր մենք պիտի Տիրոջ բերանը լինեինք այս աշխարհի համար։ Պիտի մարդիկ հարցնեն, Հայաստանը ինչ է ասում։ Հələ մի հատ լսենք, առաջի ազգն է, որ Հիսուսի հետ է, որ ընդունել է Հիսուսին։ Մի հատ լսենք, հələ ինչ է ասում Հայաստանը, այս կորոնավիրուսը երբ է վերջանալու։ Որ ազգիդ վարչապետը, պրեզիդենտը, բոլոր պետերը խոսալուց առաջ առաջինը Հիսուսի անունը տային, նոր շարունակեն խոսալը։ Ամոթ է այսօր ազգի համար Հիսուս բառը ասելը։ Ասում ես, ասա Հիսուս, ասում է Աստված։ Դժվար է ասա Հիսուս, Աստված։ Գիտես ինչի։ Որտեվ սատանան զզվում է այդ անունից։ Իրանք չեն ուզում սատանային նեղացնեն։ Ժամանակն է ազգը պատվականը անարգից հեռացնի, որ Աստծո բերանը դառնա այս երկրի վրա։ Մեր ազգը կանչված է լինելի Տիրոջ ծառան, Տիրոջ բերան լինի, ոչ թե անարգված Աստծո երեսից ընկած։ Ասում եմ, հերիքա հանեք պատվականը անարգից, այն ժամանակ ետ կբերեմ եւ իմ բերանը կլնեք։ Իրա բերանը լնենք, որ լրջակենք Տիրոջ կամքը այս երկրի վրա։ Տիրոջ կամքը մեր ընտանիքների վրա, որ թե տանդ կեսը անհավատ է, գնաս տուն ասես, այդ ցուլմուլ հանեք ռադարեք տնից։ Այս տարի Տիրոջ տարի է, ոչ թե անասունի։ Տենց էլ ասեք, թող հասկանան ինչ են անում։ Որ կենթանի ասես մեղմ կլինի, որ անասուն ասես լավ կհասկանան։ Ասա անասունի տարի չի, հերիքը անասունապաշտություն անեք։ Մենք քրիստոնյա ենք, մենք պետք է Քրիստոսին պաշտենք։ Բայց դե մի չանես հիմա, այս տարի մի քիչ տենց դե մոդա է էլի, հիմա ինչ կա դրա մեջ։ Կա դրա մեջ, հավատա ինձ։ Կա դրա մեջ։ Ինչի հետևից գնում ես, ինչ պաշտում ես, իր օրհնությունն էլ քո տան մեջ լինում է։ Ինքդ ես որոշում Հիսուսը լինի, թե ուրիշ մի բան։ Իհարկե, եթե տունը ցլի նկար ունես, չեմ ասում հիմա հանի գցի։ Ես մի ամիս առաջ դե երկուշաբթիները ուղիղ եթեր ունեմ երեկոյան։ Մի ամիս առաջ բանը մի ուրիշ տեղ էին նստած ուղիղ եթերն անում, հետևից դատարկ պատեր։ Մեր Միկան էլ ինքը գիտեք, հա, ինքը շատ լավ նկարիչ է, իմ ճանաչած հայ նկարիչների մեջ լավ են տոպի մեջ է, հա, ես մի քիչ հասկանում եմ նկարչությունից։ Հիմիկվան ժամանակակից նկարչության մասին է խոսքը, ու Միկան ինձ մի հատ նկար էր նվիրել մեծ ցուլ։ Դες մեծ մի հատ ցուլ է, շատ այնց ջղային ցուլ է, այնց կատաղած։ Գիտես ուզում եի այդ հետևը ցուլը դնեի։ Ասացի լավ է, էլի ֆոնը մեծ է, ասի դատարկ պատան այդ սիրուն կպահի, ես էլ կնստեմ, հետևը այդ նկարը կխոսամ։ Հետո մտածեցինք ինչ կսպասվի ինձ։ Սա կասեն հովիվը ցլապաշտություն է քարոզում, այս տարվա սիմվոլն է դրա հետևը։ Հիմա մեր սպալնիայում պահած է այդ նկարը պատին, մարդ չի տենում։ Այս տարի կպահեմ, մյուս տարի կհանեմ, էլի լավ տեղ էլի կդնեմ։ Ինչի, որ ինչ որ մեկի համար գայթակղություն չլնեմ։ Չեմ ուզում ծայրահեղության մեջ լնենք, բայց չեմ էլ ուզում գայթակղություն լնենք ինչ որ մեկի համար։ Եթե քեզ ցլիկ շոկոլադ են բերում նվեր այս տարի, մի ասա դե շոկոլադը հիմա կարային նապաստակ բերեն, չէ, եթե այս տարի եմ բերեցել, ուրեմն հատուկ եմ բերել։ Մեզ մի տարի քրիստոնեական, գիտեք, մի 15 տարի առաջ էր։ Ուրեմն քրիստոնեական sense կազմակերպություն կար Եվրոպայից, որ բաժանում էր նվերներ տարբեր երկրների, հա, այդ պակի հիմա կոշիկի տուփեր էին այսպիսի։
Այմարդ բերել են այդ կոշիկի տուփերը բաժանում ենք, որը բացում ենք մեջը այնքան լավ սիրուն շնիկներ են։ Ասում ենք, ես ինչքան են սիրուն սրանք շնիկներ, ինչքան շուն են ուղարկել։ Հետո իմացանք այդ տարի շնի տարի է իրանց մտածելով։ Քրիստոնյաներն էին ուղարկել, սա շուն էր մեջը։ Հիմա դուք ասես շունա, դրա մեջ ինչ կա, դրա մեջ բան չկա, եթե այդ տարին չի։ Եթե այդ տարին է, ուրեմն ինչ որ բան կա մեջը։ Անկամ եթե ինչ որ մի հատ լավ շունիկ ունես, այս տարի պահի, եթե ցուլիկ է, հա, այս տարվա համար։ Անկամ եթե քեզ ցուլիկ են նվեր բերում, որովհետև ինչքան սիրուն խաղալիք կա, ցուլիկ ալնում, այս տարի գցի այնտեղ տակերը, չերևա, որ հանգարց քո ոշի բանով ցլիկ չքարոզես։ Եթե տունդ ուրիշ օրացույց չկար, ամենահարմարը ցլիկովն էր, ճղի գցի վրի ցլիկը։ Հա ոչ մի ձևով արեք չքարոզենք անասնապաշտություն։ Մեր համար այս տարի, անցած տարի, մյուս տարի Աննո Դոմինի։ Մենակ։ Ամեն Փառք Տիրոջը։ Միայն ու միայն մեր համար Քրիստոսի տարի է։ Ինչ ուզում ա լինի, երբ որ ասում են այս տարի ինչ տարի, ասա Աննո Դոմինի։ Մարդիկ հարցնում են, ի՞նչ է։ Աննո Դոմինի, այդ ի՞նչ է։ Ժամանակն է խոսած, ասես այև հենց այն է։ Հենց այն է, ինչի մասին ուզում եք քեզ պատմեի։ Այս տարի Հիսուսի տարին է։ Ոնց ես ուզում։ Այս տարի դրսի դուռը հունվարի մեկին բացես։ Կատաղած ցուլ մտնի թե Հիսուսը։ Ինչ ես ուզում, իրան էլ հրավիրի։ Եթե ցրիկի տարի է քո համար դուռը բաց, թող կատաղած ցուլը մտնի, փրփրալով տունը տավիրի։ Բայց եթե ուզում ես Հիսուսը մտնի, պետք է Հիսուսի տարի հռչակես։ Հա, կարաս գրես մեզ տարերով Աննո Դոմինի։ Տիրոջ տարի։ Այս տարի մեր համար Տիրոջ տարի է, սիրելիս։ Վերջի տեղն եմ կարդալու ու մենք պիտի աղոթք անենք, սիրելիներս։ Եսայի 61 ձեզ շատ հայտնի տեղ է։ Եսայի 61 առաջի խոսքը։ Տեր Եհովայի օգին իմ վրա է, ըստ որում Տերը օծել է ինձ։ Նա ուղարկել է ինձ աղքատներին ավետիք տալու, կոտրած սիրտ ունեցողներին բժշկելու, գերիներին ազատություն հրատարակելու, սա արդի է մեր ազգի համար, կապյալներին արձակում, Տիրոջ համար հրատարակելու տարին եւ վրեժխնդրության օրը մեր Աստծո համար բոլոր սքավորներին մխիթարելու համար։ Ասма Տիրոջ հոգին իմ վրա է, որ հրատարակեմ Տիրոջ տարին։ Գերիներին ազատություն, սքավորներին մխիթարություն։ Ավելի քան երբեք այսօր մեր ազգի համար հենց դա պետք։ Գերիներին ազատություն, սքավորներին մխիթարություն։ Այսօր մեր ազգի ինչ ցավի մեջ է, հենց դա է։ Գերիներին ազատություն, սքավորներին մխիթարություն։ Տիրոջ հոգին իմ վրա է, որ հռչակեմ տարի։ Արի ոտի կանգնենք։ Ոտի կանգնենք, այսօր մենք հռչակելու ենք տարի հայ ազգի վրա։ Հռչակելու ենք տարի, հռչակելու ենք գերիներին մխիթարություն, սքավորներին մխիթարություն, կոտրվածներին մխիթարություն, հռչակելու ենք, որ Տիրոջ տարին է, եթե Տիրոջ տարին է, գերի էլ լնես տուն կգաս, անտառում կորածել լինի զինվորը կգա տուն։ Եթե Տիրոջ տարին է, ինչքան էլ ուզում է սքի մեջ լինի, Տերը կարա մխիթարի։ Ինքը իր մխիթարելու ճանապարհը ունի։ Դրա համար ուզում եմ հիմա մենք իրար հետ ամբողջ հայ ազգի համար հռչակենք Հիսուսի տարի։ Կանգնենք ու հռչակենք, հավատակ ու հռչակումին։ Կանգնենք ու ասենք, այս տարի Հիսուսի տարին է մեր ազգի համար։ Մեր գերիներին վերադարձա, մեր սքավորներին մխիթարությունա, որովհետև Տիրոջ տարին է, Տիրոջ վրեժխնդրության օրն է։ Աստված ունի իր ասելիքը։ Թողենք Աստված իր ասելիքը ասի։ Գիտես նորմալ չէր լինի ինձ ասեիք Հոյով ջան, դե այսօր դու ես խոսում, բայց չթողեք ես բարձրանայի բեմ միկրոֆոնը վերցնեի։ Ես չէի կարա իմ ասելիքը ասեի, եթե դուք ինձ հնարավորություն չտայիք։ Եթե կարգուկանոնը ինձ ընդդեմ պահեր ասես չի կարելի բեմ բարձրանալ։ Վայ չէ միկրոֆոնին չկպնես բարձրախոսին հանգարց։ Ես չէի կարա իմ ասելիքը ասեի։ Մեր ազգը ուզում է Հիսուսի ձեռից միկրոֆոնը վերցնի, բեմը Հիսուսի ձեռից վերցնի, ասա դե խոսա մեր կյանքում, գործ արա մեր կյանքում։
Արի հրճակենք ու թողենք Տիրոջը, որ իր տարին լինի, թե ազգի վրա, թե երկրի վրա, թե ամեն հայի վրա, թե քո տան վրա, քո օրվա վրա, ամեն ինչիդ վրա Տիրոջ օրը հրճակի։ 365 անգամ Տիրոջ օր մի տարվա մեջ ունենաս։ Բայց հիմա ուզում եմ ազգի համար հրճակում անենք իրար հետ։ Հալելույա, երկնային արքա, քո առաջ ենք բերում մեր հայ ազգը Տեր, ու խնդրում ենք ներես մեզ Տեր, որ շատ հաճախ թողել ենք քո ճանապարհները, շատ հաճախ գնացել ենք սխալ բաների հետևից ազգովի Տեր, ինչ որ անձնական ամբիցիաներ, ինչ որ անձնական հպարտություն, անձնական ինչ որ սխալ պաշտամունք Տեր, ինչ որ թեկուզ շատ հաճախ ինչ որ անասնապաշտություն է եղել ազգում Տեր։ Խնդրում ենք ների Տեր ազգը մեր, մենք ապաշխարում ենք մեր ամբողջ ազգի տեղը Տեր։ Ուզում ենք վեր կանանք, լուսավորվենք քո առաջ Տեր։ Դրա համար մենք երկնքի երկրի առաջ, հենց հիմա երկնքի երկրի առաջ հրճակում ենք հայ ազգի համար Տիրոջ տարի, Հիսուսի անունով, Տիրոջ զորության տարի, Տիրոջ մխիթարության տարի, գերիների ազատության տարի, սքավորների մխիթարության տարի, երկրի օրհնության բարգավաճման տարի, հիվանդների բժշկության տարի։ Մենք հրճակում ենք Աննո Դոմինի հայ ազգի համար, Հիսուսի անունով։ Ամեն։ Ամեն։ Փառք Տիրոջը սիրելիս։ Փառք մեր Աստծուն։ Փառք Աստծուն։ Հիշի ես բառերը, ինչ ուզում լինի, Աննո Դոմինի, ինչ ուզում լինի, հրճակի Տիրոջ տարին։ Որ զանգում ես Երևան, ասում է ինչ որ մեկը լավ չի, ասա այս տարի Տիրոջ տարին է, լավ է լինելու։ Եթե մեկը ասում է, գիտես ինչ կա, տնտեսությունը ընկնում է, ասա Աննո Դոմինի։ Էդ ինչ է, ու սկսի խոսալը։ Մեկ ինձ քրիստոնյաները հարցնում են, ասում են, չգիտեմ ոնց խոսակցությունը բացեմ, այս տարվա համար լավ խոսք, Աննո Դոմինի։ Ինչ ասում են, ասա Աննո Դոմինի, որ հարցերն այդ ինչ է, իրանք արդեն բացել են խոսակցությունը։ Դու մնում ես պատասխանես։ Ամեն։ Փառք Տիրոջը, մենք դեռ չենք ավարտում։ Մենք ես ասեցի, հա, անկախ ամեն ինչից Տերը ամենադաժան, ամենավատ տարվա մեջ էլ կարա իրան ցույց տա։ Ամենավատ իրավիճակում էլ կարա ցույց տա քեզ, որ ինքը քո հետ է։ Դրա համար մենք մի հատ գոհության աղոթք ենք անելու Տիրոջը։ Գալու ենք ու ասենք շնորհակալություն այս տարվա համար։ Շնորհակալություն, որ մեր ազգը դեռ կա։ Շնորհակալություն Տեր Աստված, որ քո երեսից չենք ընկե վերջնական, ու շնորհակալ ենք, որ դու մեզ բարձրացնելու ես, որտեվ այս տարի քո տարին է։ Բայց մինչև աղոթք կանենք, ես մի ասմունք լսեցի մեր քուրիկներից, որը որ շատ կպավ սրտիս, եւ մենք զրուցում էինք ու ուզեցինք, որ դու էլ լսես։ Դրա համար ես կուզեմ ձեր ծափահարություններով մենք կանչենք մեր շատ սիրելի շողերին, Շողեր ջան, արի, Աստված օրհնի, Շողերը կարտասանի իր գրած բանաստեղծությունը կապված այս տարվա հետ, այս կռվի հետ։ Մի անգամ էլ արի ծափահարենք մեր Տիրոջը։ Աստված օրհնի շա։ Ուզում եմ ասեմ Աննո Դոմինի, Հովիվ ջան, թող Տիրոջ տարին լինի։ Բանաստեղծությունը ներքին կարգով կոչվում է բարեխոսություն, որ նվիրված է մեր զոհված հերոսների հիշատակին։ Ու ոչ մի ծառ հանուն հարգանքի չդադարեց ծաղկելուց։ Ու ոչ մի ծով հանուն վշտի չդադարեց փրփրելուց։ Կարծես ոչինչ էլ չի եղել։ Կյանքը շարունակում է շարունակվել։ Կարծես մեծ զորերը հայոց փոքր աշխարհի մի մակարդակ չեն բարձրացել տաք մարմիններով իր որդիների։ Աստված տվեց, Աստված էլ վերցրեց։ Չէ, ինձ ուրիշ մխիթարանք տուր Տեր, հոբինը ինձ չի սփոփում, այլ թողնում է հարցեր։ Ախր հասկացիր, եղբայր եմ կորցրել։ Երբեք չտեսած, չիմացած եղբայր։ Ես գոնե եղբայրք, այն մյուսը որդի, լավ էլ իմացած, կյանքից շատ սիրած։ Մեկը ամուսնուն,
Են մյուսը սիրուն։ Մյուսն էլ սպասում է, թե հայրը կգատուն։ Ներիր, հանդուկն եմ այսօր աղոթքումս։ Ներիր, որ կարող եմ, բայց չեմ ուզում սփոփվել, քանզի դրանով հաղթում եմ մեղքի զգացումս, չնայած ինչ հաղթել ուղղակի լռեցնում եմ։ Ինձ փոփանք պետք չի ինձ մի բարձ տուր Տեր, որը կհարգի քնելու բնական իրավունքս։ Այլապես քարից չոր են բոլոր բարձերը, իսկ քարերը փափուկ են, դրանց վրա քնել են հերոսները։ Վերցրու նրանց քեզ մոտ, նրանք արժանի են քեզ։ Ու երբ ես էլ գամ ինձ ծանոթացրու, միայն մի բան ունեմ նրանց ասելու։ Երկար ու խրթին հայերեն մի բառ։ Շնորհակալություն։ Թե ներողություն։ Իսկ կարելի է երկուսն էլ ասեմ։ Ինչ։ Նրանք դրա կարիքը չունեն։ Ինչ լավ է, որ նրանք քեզ մոտ ոչինչի կարիք այլևս չունեն։ Տերը օրհնի շատ, Աստված օրհնի շատ Շողեր ջան։ Փառք մեր Աստծուն։ Փառք Տիրոջը։ Փառք ամենակարող Աստծուն։ Իրականում ամենաապահով հանգիստ տեղը Տիրոջ մոտ է, հա։ Շատերը մխիթարվելու ոնց որ բան չունեն, շատ ծնողներ, որովհետև ոնց որ Ռաքելի մասին է գրված, ասում է ուզում են մխիթարվեն, բայց չեն կարող, որովհետև չկան երեխեքը։ Բայց ես մի բան գիտեմ, որ Տերը հասնում է իրանց։ Տերը կարա հանի այդ վիշտը, կարա մխիթարի ամեն ձևով, ինքը ունի իր ճանապարհները։ Ու ես մի կողմից վշտանում ենք հասկանալով, որ իրոք ցավ է, իրոք հազարավոր երիտասարդներ են կորցրել այս տարի։ Կորցրել ենք հազարավոր երիտասարդներ։ Բայց մի բան էլ գիտես, որ իրանք գնացել են, որ ինչ-որ մեկը ապրի։ Իրանք գնացել են, որ ինչ-որ մեկի տանը, ինչ-որ մեկը հանգիստ քնի բարձի վրա։ Իրանք գնացել են, որ այդ չարիքը կանգնացնեն։ Ու իրանք մեծամասամբ Տիրոջ մոտ են։ Հա, Տիրոջ մոտ են։ Սա միտեղ մխիթարում է, միտեղ ասում ես շնորհակալ եմ Տեր արքա։ Շնորհակալ եմ, որ իրանց թույլ տվեցիր գնան, որ մյուսները ապրեն։ Իրանք կան քո մոտ, որ մյուսները ապրեն այս կյանքը, ոչ թե որ գնան ուրիշ տեղ, որ իրանք էլ գան քո մոտ։ Որովհետև նպատակը մենակ այն չի, գիտես, ինչ որ մեկին համար, գիտես, ես կհամաձայնվեր այս 8 միլիարդ մարդկությունը հենց այսօր մահանար, հենց այսօր, բայց բոլորը երկին գնային։ Հենց այսօր մի հատ ինչ որ դեպք լիներ, բայց բոլորը երկին գնային, որովհետև կյանքը կարճ է։ Ոնց ուզում անցնես այնքան կարևոր է, ուր ես գնում վերջում։ Նպատակը երկին գնալն է, սիրելիս։ Շնորհակալություն Շողեր ջան, Աստված օրհնի շատ, բայց մենք մի աղոթել պիտի անենք այսօր, չեմ ուզում այս տարին ինչ որ դառը նոտայով ավարտվի։ Ուզում եմ գոհանաս Աստծուց, որ այս ամեն ինչի մեջ Աստծո ձեռն եղել է, թե քո վրա, թե քո ազգի վրա։ Գիտես, այստեղ եթե ես ասեմ ով է այս վիրուսի մեջ ավանցել, մեծ մասը հաստատ ձեռք կբարձրացնեն։ Նրանք ովքեր որ ձեռը չբարձրացնեն, ձեռք չբարձրացնողների երևի 80%-ը տեղյակ չեն, որ մեջ ավանցեն, ասկի չեն զգացել։ Բայց դու այսօր կանգնած ես առողջ Տիրոջ առաջ։ Սա առիթ է, որ Տիրոջից գոհանաս ու փառք տաս իրան։ Այսօր երկիրդ կա, երկիրդ այդքան բանի մեջով անցավ ու կանգնած առիթ է, որ շնորհակալ եմ Տեր, որ իմ ազգը պահպանվեց, որովհետև թշնամու ախորժակը շատ ավելի մեծ է։ Շատ ավելի մեծ է, ու ախորժակը չի փակվե։ Այսօր լավ առիթ է, շնորհակալ եմ Տեր, որ դու իրա բերանը փակող Աստված ես, կոկորտից էլ բռնող։ Լավ առիթ է Տիրոջից գոհանաս։ Ամեն։ Դրա համար ուզում եմ դաժան տարի է, ասենց ասեմ քեզ, կեղտոտ տարի էր, հայերեն ասած, բայց ուզում եմ կարանաս այս տարվա համար էլ Տիրոջից շնորհակալություն հայտնես, որ դու ստե կանգնած ես, որ ազգը դեռ կանգնած է, որ անկախ ամեն ինչից ամբողջ դժոխքը դուրս էր եկել, սատանիստներից բռնած, իրանց կլիպներից բռնած, ազգերից բռնած, բոլորը դուրս էր եկել քո ազգի դեմ, այսօր ազգդ քլը կանգնած է։
ու դեռ կանգնելու է։ Մենակ սրա համար արժի շնորհակալություն հայտնես Տիրոջը։ Դրա համար ուզում եմ թողես վիշտը, ցավը, այդ ամեն ինչը, որ ունեցել ես այս տարվա մեջ։ Մեկը հարազատ է կորցրել, մեկը բարեկամ է կորցրել, մեկը վիրուսից, մեկը կռվից։ Ուզում եմ նայես Տիրոջ ու ասես շնորհակալ եմ Տեր։ Շնորհակալ եմ այս տարվա համար։ Ճիշտ է, ցավով տարի է եղել, բայց փառք եմ քեզ տալի Տեր, որ այս տարվա մեջով էլ ինձ անցկացրել, իմ ազգին անցկացրել ու ստեղ կանգնացրել ես։ Հա? Արի գոհանանք մեր Տիրոջից։ Երկնային Արքա, մենք քեզ փառք ենք տալի։ Փառք ենք տալի Տեր Աստված։ Ու ասում ենք շնորհակալություն 2020 թվի համար Տեր։ Մենք չենք ուզում անիծենք այս թիվը, չենք ուզում անիծենք այս թվի ոչ մի օրը, որովհետև այս 2020 թվի Տերն էլ դու ես, օրի Տերն էլ դու ես Տեր Արքա։ Մենք օրհնում ենք այս տարին ու ասում ենք շնորհակալ ենք, որ անկախ վշտից ու տառապանքից Տեր, դու ամբողջ տարին մեր հետ ես եղել ու մեզ այսօր կանգնացրել ես տարեվերջին նայում ենք, մենք առողջ ենք Տեր, մենք օրհնված ենք Տեր Աստված։ Շնորհակալ ենք Տեր Աստված, որ ամբողջ տարին անցել է, այսքան ցավի մեջով անցել ենք, բայց ոչինչ մեզ քեզանից չի հեռացրել Տեր։ Շնորհակալ ենք, որ ավելի կպել ենք քեզ, ավելի հասկացել ենք այս աշխարհի ինչքան ունայն ու անցողի կա, որ միակ ճշմարտությունը, միակ հավիտենությունը դա դու ես Տեր Արքա։ Շնորհակալություն քեզ մեծ Արքա։ Փառք ենք քեզ տալի 2020-ի համար Տեր։ Ու խնդրում ենք Սուրբ Արքա, որ օրհնես 2021-ը Տեր։ Թող 2021-ը մեր ազգի համար, մեր տների համար լինի Տեր Արքա ջան, քո տարին։ Միայն քո տարին, ամեն օրը լինի քո օրը, ամեն շաբաթը լինի քո շաբաթը, ամեն ամիսը քո ամիսը, եւ ամբողջ տարին լինի քո տարին Տեր Հիսուսի անունով, որ մենք Տեր Աստված ամեն օր զգանք, որ տարին քոնն է, որ ինչի մեջով ուզում անցնենք, ասենք տարին Հիսուսինն է, հաղթելու ենք, տարին Հիսուսինն է, անցնելու ենք, տարին Հիսուսինն է, բժշկվելու ենք, տարին Հիսուսինն է, օրհնվելու ենք։ Հիսուսի զորավոր անունով Տեր։ Օրհնում ենք 2021-ը ու հռչակում ենք Աննո Դոմինի, քո սուրբ տարին Տեր։ Ու հռչակում ու սպասում ենք օրհնված տարու Տեր, գերբնական, ինչպիսին երբեք չենք ունեցել։ Հիսուսի զորավոր անունով։ Ամեն։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Աննո Դոմինի։ Ամեն։ Տիրոջ տարինը։ Հրատարակի Տիրոջ տարին։ Հիսուսը եկավ այս խոսքերը բացեց ու ասեց. «Եկել եմ հրատարակեմ Տիրոջ տարին»։ Ամեն։ Փառք Աստծուն, Տեր օրհնի ձեզ։ Մեր հաջորդ ծառայությունը լինելու է հունվարի 6-ին։ Ես կխնդրեմ, որ դու մենակ չգաս։ Հիսուսի ծնունդն ենք նշելու, առանց նվերի չգաս։ Հիմա դու կասես, էլի կպան դրամապանակից, չէ։ Դրամապանակը դու ես որոշում, տաս չտաս քո իրավունքն է, դու ինքդ ես որոշում, ոչ մեկ քեզ չի ստիպում, բայց նվեր բեր, նոր մարդ բեր իրան, բեր մի բարեկամիդ, որը որ դեռ իրան չի ճանաչում, ասա ամսի 6-ին քեզ տեղ եմ տանելու, ուր, ընկերոջ ես ծնունդն է, համել կծանոթանաս, բեր եկեղեցի, բա ուր է ընկերդ, վերջում կծանոթացնեմ, հա, բեր մարդկանց Հիսուսի ծնունդին, եթե օրինակի համար երկրի նախագահան քեզ հրավիրի իր ծնունդին, Կրեմլիովսկի դվարեցում, համել ասեր, մի բան ասեմ քեզ, կարաս մինչև 100 հոգի մեր հետդ բերես ծնունդիս, իշքոն ծանոթ ունես, կզանգիր, գիտես, քեզ ծնունդ եմ հրավիրում, ում ծնունդն է, չեմ ասի, բայց օֆիցիալ կհագնվես։ Չէ բոլորին սուրպրիզ կաներ, իրանց հրավիրել ես նախագահի ծնունդին։ Այս հենց մտածի մինչև հունվարի 6-ը, տենամ քանի հոգի ես հրավիրելու։ Հիսուսի ծնունդին, նախագահի տերերի տերի։ Ամեն։ Ամեն, հունվարի 6-ին ժամը 2-ին բոլորից սպասում ենք սիրելիներս։